Եթե Փաշինյանը քրկի իսկականից աշխատում 10 օրով լրիվ նորից փակում է որ ոչ մի տրանսպորտ չաշխատի ոչ մի ձեռնարկություն չաշխատի բացի խալտից ու ապտեկայից 10 օր գոնե որ փակի հարցեր է գրուսի Սկզբի մեր նախարը Արսեն Թորոսյանը ասում է Սահին Իվանչյունը ես Իվանչյունը ինչ որ Արհամարեցին է Սիվանչյանը, բանից պարզեցով Սիվանչյունը Երևանում հիմա մեկ Ռուսաստանից անցել է որոշ երկրներից ազգաբնակչության տեսը 1 միլիոն տեսակետից անցել է եւ առաջ հիմա չեն կամ առել։ Կոհետ թե չէ։ Ոչ։ Ինչի համար։ Սրա համար։ Ես ամառվա շոկի։ Ախր, ասում են որ շոկերը գեղանակը տականա Ամեն ինչ վերան, այսինքն սենց ասենք թող մի հատ իրանք հիշեն ինչեր են խոսում, հետո նոր ժողովրդին ինչ որ մի բան պարտադրեն։ Ին ասում է, մարդը ասում է ինչա կատարվում։ Բժշկուի ասում է, ինչ են արգելում որ ասենք մահացածներին մթոմ կորոնավիրուսով, ինչ են արգելում որ հերձում անեն։ Երբ որ արդեն ամբողջ աշխարհը խոսում էր կորոնավիրուսից, ամանապակումներից եւ այլն, մեր վարչապետը խոսում էր օղով ախտահանելու, պինցետով հանելու մասին։ Եվ բնականաբար սա անընդունելի է չառումով, որ տեսանք թե ինչքան արա 20-30 դեպքերից արդեն օրական ռեկորդը խփեցին մինչև 452 դեպք եւ արդեն օրական դեպքեր ունենք որ 15 եւ 13 մակա, այսինքն 10-ից ոչ պակաս եւ սա բնականաբար շատ ցավալի է։ Նան վիճակը շատ վատ է, որովհետեւ մեր կառավարությունը շատ ուշը սկսեց։ Ոչ թե պիտի գնար սյունիք սկսեր այո չի հետեւից ընկներ, այդ օրգանիզմ պիտի պատրաստվեր։ Ուշացրել եք դա այսօրվա զգում եք տելևիզորը նայում եմ որ ամեն օր օր-օրի վրա վտանում է որովհետև Հայաստանի ղեկավարը չտեսնված է ասես ինձ հետո կհանեք կշպրտենք ու չկարած զգում եմ որ անում են մաքսիմում ինչ կարող են միանշանակ իրանց նո սիտուացիան է տենց։ Մեր մասին են էլի մտածում, որ առողջ լինենք, դիմակները կրենք, ճիշտ որոշումներ են ճիշտ։ Շատ գոհ ենք, որտեւ ես այդ ոլորտում եմ աշխատում եմ, շատ ճիշտ կազմակերպվում է։ Համեմատած մյուս երկրներին կարծում եմ, որ ավելի լավ է, բայց անտրամաբանական ինչ-որ մի բան կա, որովհետեւ երբ որ քիչ է, մարդիկ ավելի լրջացած են այս կարանտինի հետ կապված խստացումները։ Իսկ հենց ավելի շատացավ, ոնց որ մի քիչ ավելի թույլացրեցին, այդ ինչ եմ կարծում, ի՞նչ դրամաբանության մեջ են դարը։ Դե հիմա խանութներում առանց մասկա չեն թողնում, այդ լավը, որ ոչ մեկ չվարակվի, ու որ հիմա տրանսպորտում բան էս ալկոգելները կան ու ոչ մեկ իրար կողք չի նստում, այդ էլ է շատ լավ որ արի։ Չեն կողք նստում են, հա։ Դե չեն կանգնում հենց իրար կողք դեմ, այդ լավ է։ Արվում այն ինչ որ պետք է արվի, կարծում եմ հավանական տարբերակն է։ Ոչ ոք մեղավոր չի։ Մենք ինքներս ենք, որ պետք է առանձին քայլենք, առանձին պահենք մեզ, մինչև վերջանա։ Մարդիկ պետք է գիտակցեն, որ եթե վարակ կա, պաշտպանվեն։ Այսինքն համակարգի այդքան կապ չունի այստեղ։ Չէ, ինձ թվում է հիմնական մարդկանց գիտակցությունից է կախված։ Ամեն ինչ պարզ է, թափանցիկ է, բոլորը ներկայացնում իրավիճակը, մնացած արդեն մարդիկ պետք է հետևեն իրենց կանոններին։ Պետք է մի քիչ էլ մենք այդ պատասխանատվությունը վերցնենք, կրենք մեր վրա, հասկանանք, որ սխալ են կանոն ինչ-որ բաներ։ Վրացիները ավելի հա ինձ թվում է ավելի են օգնում իրանց կառավարությանը, մենք հակառակը ըմբոստանում ենք ավելի շատ։ Երևի հայկական ինչ որ բնավորություն է անպայման ըմբոստանալ, չլսել, չենթարկվել։ Դե չէ մնացածի աշխատակից ի՞նչ անի։ Ֆրանսիան 70 միլիոնա մի հատ նապալոնա տվել, մենք 3 միլիոն ենք։ Սա ուզում են նապալոն։ Յուրաքանչյուրը նապալոն է։